ժողովուրդներիս այս հիմայն ուզում եմ ձեզ հետ կիսվել կաղամբից թթու դնելու վրացական տարբերակով, որը ավելի սննդարար, օգտակար է կաղամբից թթուն հատկապես կանանց համար, շատ-շատ առողջարար է, անպայման տեսանյութ կտեղադրեմ, որպեսզի դուք գիտենաք, թե ինչքան կարևոր է կաղամբից թթու ուտելը։ Ես անցյալ տարի նորից եմ տեղադրել մեր ադիկում կապ, այս թե շատ շուտ եմ տեղադրել, այնպես որ նորից կտեղադրեմ, կիմանաք թե ինչքան առողջարար է կաղամբից թթու ուտելը։ Ուրեմն իսկ ինչ վերաբերվում է հոգևոր տեսանյութին, այսօր էի խոստացե տեղադրել, ուրեմն տեսանյութը արդեն պատրաստ է, պարզապես չստացվեց տեղադրելը, ես վաղը առավոտյան կտեղադրեմ մեր մյուս ալիքում, արտարությունը կհաղթե հայերենով կգրեք բերեք։ Պարտադիր ես այդ էլ կտեղադրեմ և սիրկան կթողնեմ տեսանյութի, վաղվա տեսանյութի ներկերում և տեղադրեցի արդեն ցույց կտա։ Պարտադիր ոգևոր մեր ալիքում էլ բաժանորդակրվեք, այնտեղ ես միայն ոգևոր տեսանյութեր եմ տեղադրում։ Ուրեմն իսկ այս մեր ալիքում հիմնականում միշտ կերագրած տեսակներ։ Այսպիսով, ուրեմն ինչպես ենք պատրաստում կաղամբից թթուն։ Սկզբից պատրաստենք ջուրը, 2 լիտր ջուր ենք վերցնում, ես չափերը լրի մանրամասնորեն ձեզ կներկայացնեմ։ Սկզբից ջուրը պատրաստեմ, որպեսզի ջտալ հեռացրած ջուր է սա, հեռացրած ջրի մեջ լցնում ենք 3 ճաշիկ գդալ աղ, հիմա ջուրը պատրաստենք, որպեսզի տաք ջրի մեջ բացվեն բոլոր համերը, բույրը տա, լցնում եմ այստեղ սև հատիկավոր պղպեղ ըստ ճաշակի, այսպես, լցնում եմ 3 հատ դափնու տերև, ահա, ուրեմն լցնում եմ նաև համեմի սերմեր կամ կանաչու, սա մեխագ է, 3 հատ մեխագ եմ գծում մեջը, համեմի սերմեր եմ նաև լցնում մեջը, ահա, ուրեմն համեմի սերմեր, կարիանդր, էրի մի քանի հատ, ահա, հիմա սա կթողնենք, սա արդեն պատրաստ է, որ պաղ ենք, պաղ վիճակում նրա կլցնենք թթի վրա, հիմա արդեն մինչ սրա պաղերը անցնենք մյուս գործընթացին, հիմա վերցնում ենք կաղամբը, կտրատում ենք խոշոր-խոշոր, ես մանր պետք չէ կաղամբը, որպիսի լինի, այդ կտրատում ենք խոշոր-խոշոր, ես քիչ պաղադրաչափով կանեմ, դուք արդեն կանեք այնքան, ինչքան կցանկանաք, արդեն հետևելով տողատակում գրված բոլոր մանրամասնություններին, ահա, ուրեմն ամեն մեկը պետք է լինի այս չափով, այս չափով, ուրեմն արդեն մենք կվերցնենք ամանը, որի մեջ որ պետք է տեղադրեմ ես թթուն, այս ամանի մեջ եմ ես պատրաստելու թթուն, ահա, հիմա կապարիճը կհանեմ ու այս չափով արդեն կշարեմ ամանի ներկևի հատվածում, կաղամբը այսպես կկտրատեմ արդեն, ահա, այսպես խոշոր խոշոր, և արագ կլինի, և ավելի արագ, և ավելի որակով, ահա, այսպես հավասարաչափ ներկևը կշարենք, նորից սայլ կկտրատենք, այսպես նայք հավասարաչափ սա տեղադրեցինք, այնուհետև մեզ անհրաժեշտ է սխտոր, սխտորը այսպես կտարածենք վրան, ահա, սխտորը ուզում է կարող եք այսպես կտրել երկարությամբ, այ այսպես, 2 մասի, օրինակ կարող ենք բաժանենք, ես սխտորը չեմ լցնում երացրած ջրում, որովհետև երացրած ջրում ինքը կեփվի, համը կփոխի, դրա համար այս տարբերակով եմ անում, այնուհետև սա էլ կկտրատենք, բայց սա չեմ տեղադրի, այլ կտեղադրեմ կարմիր տակը, այս դեպքում կարմիր տակը ավելի շատ է մեզ անհրաժեշտ, որովհետև կարմիր տակով կլինի յուրահատուկ մեր ծաղկակաղամբը, կարմիր տակը կբաժանենք այսպես շրջանաձև կտորներին,
Իսկ թե ինչ կա, նորից ես ներկեպը կտեղադրեմ, որ դեպքում ինչ կա։ Ամենակարևորը աղաչուրն է, կաղամբի թթվի դեպքում, որտեղ ես նորից կնշեմ, 2 լիտր ջրին ավելացնում ենք 3 ճաշիկ, դա խոշոր աղ, ահա, հիմա սա կտեղադրենք, ահա, այսպես, հետո նորից կաղամբը կտեղադրենք, վրան, Այսպես կդորներն էր, եթե ավելացրել է, էլի կողքով կարող ենք տեղադրել, ահա, այսպես, ահա, ստեղ ունենք 2 հատ կարմիր տակ, նորից սա էլ կտեղադրենք, այսպես, հետո նորից սխտորը կկիսենք և կլցնենք վրան, Սխտորն էլ է կարմրելու, բոլորն է կարմրելու են թթվի ժամանակ, այնպես որ դրա համար տանակ էլ չլվացրի, ինքը կարմիր գույն է դառնալու, դրա համար կարիք չկա ավելորդ երկրորդական աշխատանքի, ահա, ցվետ նույնիս թթու դնելու կանաչով էլ կարող եք անել, մեջը կարող եք լցնել, այնպես որ այդ համադրությունն էլ չի կլինի, հիմա ջուրը կպաղի, արդեն կլցնենք ջուրն էլ ու մեր արդեն թթուն 3 օր կմնա, ինքը համը կտա, 3 օրից հետո մեզ ընտամենը անհրաժեշտ է, երբ որ մնա 5 օրում մեր կաղամբի թթուն պատրաստ կլինի, հիմա սպասենք, որպիսի ջուրը պաղի և լցնենք վրա, հիմա արդեն է ջուրը թողնելու եք լավ պաղի, ինձ մոտ լավ չի պաղել, պարզապես ես ցույց կտամ, բայց ինչ կան լավ պաղի, այնքան լավ, այնպես որ հիմա ջուրը պետք է լցնենք թթվի վրա, կլցնենք այնքան, մինչև որ ծածկի ամբողջությամբ վրան, լցրեցինք բրձանք, հիմա մեզ մնում է ինչ անել, վրան պետք է դնենք ծանրոց, այսպես դնում ենք ծանրոց, հիմա ապսե ու ծանրոց, որպիսի կաղամբը մխրտվի մեջը և ինչպես արդեն նշեցի, թողնում ենք, որպիսի մնա 3 օր, 3 օրը անցնում է, թողնում ենք 2 օր էլ է մնում, 3 օրից ինք արդեն գույնը ամբողջությամբ կաղամբին կփոխանցի, 2 օր էլ կմնա այդ թթման պրոցեսը ամբողջությամբ կկատարվի և ահա մեր թթուն արդեն պատրաստ կլինի, այս վերջում նորից կարող եք մի փոքր համեմունքներ ավելացնել, սև պրտվեր նաև, էլի ինքը համը կտա, ինչպես նաև կարող եք մի 2-3 հատ թափնոտ տերև ավելացնենք, եթե կգտնենք, որ անհրաժեշտությունը կա, հիմա կտնենք ապսեն վրան, ես վրան ավելի լավ եք դնել հուսինի, որովհետև իրա մասշտաբը մեծ է ավելի, և կտնենք ծանրոց վրան, հիմա տեսնենք, սա ավելի ճիշտ կլինի, այս կողմից տնենք, որովհետև այս բարձրություն ունի, չի թողնելի, որպեսզի բոլորը մտնեն տակը, ահա, տեսեք արդեն ջուրը, որ վրան լցվեց, դա նշանակում է, որ արդեն բոլոր կաղամբները տեղավորված են ջրի մեջ, եթե ոչ, ուրեմն աղաջուրը պետք է ավելացնել, ահա, տեսեք արդեն ինքը միանգամից գույնը փոխանցեց, հենց նոր եք ջուրը լցրել, արդեն միանգամից գույնը փոխանցեց, հիմա սրա վրա էր կտնենք ծանրոց, թեկուս պահածո դնենք, թեկուս 1 լիտր ջուր լցնենք, դնենք ինչ էր որ լինի, կարևորն այն է, որպեսզի ինքը ծանր լինի և հիճեցնի ներկև մեր ամբողջ թթվի զարգացը, ուրեմն
Ուրեմն ես արդեն ջուրն էլ տեղադրեցի, վրան կապարիչն էլ սրակ դնեմ, որովհետև ինքը կապարիչ ունի, այսպես ու կմնա մի քանի օր։ Այսքանը սիրելիներ, ինչ կցանկանայի պարզապես սկսվել ցեզ հետ։ Մնացեք մեզ հետ և միշտ հետևեք մեր ալիքին։